Դերասան Բեն Ավետիսյանն ինստագրամյան հարթակում ցավալի լուրով է կիսվել, նշելով, որ իրենց ընտանիքում տեղի է ունեցել կորուստ։ Տատի ջան, Աստված հոգիդ լույսերի մեջ պահի։ Քնարիկ Քոչարյանի հոգեհանգիստը տեղի կունենա Ստեփան Շահումյան 9 հասցեում գտնվող սգո սրահում հունիսի 8-ին ժամը 17:00-ին, գրել է դերասան Բեն Ավետիսյանն՝ այդպիսով հայտնելով իրենց ընտանիքի մեծ կորստի մասին։ Օրեր առաջ տեղեկացրել ենք, որ կյանքից անժամանակ հեռացել է դերասան Խաչատուր Հունանյանը։ Վերջինս պայքարում էր քաղցկեղի դեմ։ Այս մասին հրապարակումով էր հանդես եկել դերասան Գոռ Հակոբյանը, այդպիսով արտահայտելով իր մեծ ցավը ստեղծված իրավիճակի շուրջ։ Բարի ողջույն ձեզ բոլորին։ Հուսամ լավ եք բոլորը, Ջոջ ջան։ Ասեմ, որ ես էլ դեպի լավը։ Ուրեմն վերջերս փոստեր եմ տենում, որ Խաչատուր Հունանյանի վիճակը ծայրահեղ ծանր է եւ այլն։ Ես խնդրում եմ, այդպես բաներ փոստ չանեք։ Հաստատ համոզված եմ, որ մենք դրական արդյունքներ ենք գրանցում մետաստազ ջարդելու, խեղճացնելու հարցում։ Ես հաստատ համոզված եմ, որ տենց ա լինելու, որտեղ չկա խմել, չկա ծխել, կա առողջ ապրելակերպ, թթվածնով պարտադիր միշտ, այսինքն ինձ շատ լավ եմ տիրություն անում, որպեսզի ոտքի կանգնեմ շատ արագ։ Լավ որ այսքանը, դուք էլ կոմենտներում գրեք, տնամ դուք ոնց եք։ Привет։ Այսօր ապրիլի 29-ն է, մենք եկել ենք մեր երրորդ կուրսին արդեն։ Ընդհանուր առմամբ չեմ ցանկանում որևէ մեկը անցնեք այն ճանապարհով, ինչով մենք ենք անցնում։ Ու չեմ էլ ուզում իջնեմ այդ մակարդակին, բայց կարևոր բան կա ուզում եմ ասեմ։ Մեր վաղուց արված նկարները ինչ որ կայքիկներ տարածում են, կոմենտներում ինչ որ անհուսում մարդիկ մտնում են, Գյումրիի ամենափրկիչ եկեղեցու դիմաց արված նկարը վերցրել են 3 տարի առաջ արված, տակը այդ անուսումները, ովքեր որ իսկի չգիտեն այդ եկեղեցին որտեղ է գտնվում, գրում են սրանք գնացել են Գերմանիայում նկարվել, նկար ամեն օր նկար են գցում, կայֆավատ են լինում եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ ինձ մի ստիպեք, որ այդ կոմենտներին հատիկ առ հատիկ անդրադառնամ ու հանեմ մայրուղի։ Ես դրա ժամանակն ու հավեսը չունեմ։ Մեր բուժման ընթացքի մասին։ Նախ ասեմ ինչպես ենք, մի օր լավ, մի օր վատ։ Հասել ենք երրորդ կուրսին, ընդհանուր 14 կուրսից երրորդն ենք մի քանի օրից ստանալու։ Ունենք վիրահատություն, որը որ օգոստոսի վերջ, սեպտեմբերի սկիզբը ընկնում։ Այս պահին Ֆելիքս իրեն լավ է զգում ու մենք տանն ենք, որովհետև մեզ մի շաբաթով թողել են տուն, մեկ ամիսից ավել հիվանդանոցում մնալուց հետո։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր սրտացավ են, ովքեր գրում են, հարցնում են։ Էլի հետո տեսանյութ կհրապարակեմ, որով ինֆորմացիա կտամ ձեզ։ Մի քիչ թույլ եմ, բայց հա։ Ուզում եմ դիմել այն լրատվականներին ու այն Facebook-յան կիսատ պռատ էջերին, որոնք իմ սթորիները վերցնում են ու իրականության հետ չհամապատասխանող վերնագրեր են գրում, որ դիտումներ հավաքեն։ Ժողովուրդ, մի արեք, խնդրում եմ, չեմ ուզում վատ բառեր ասեմ, չեմ ուզում հիմա իջնեմ այդ մակարդակին, ձեր գրած վերնագրերի հետ կապված էլ մարդիկ սխալ են հասկանում ու լիքը վատ մեկնաբանություններ են գրում, որը որ ինձ շատ տհաճ է այս պահին, ու թողեք ես զբաղվեմ, հալո, թողեք ես զբաղվեմ, իմ ընթացքով լինեմ իմ երեխայի հետ։ Հիմա այդ ամեն ինչը իմ համար շատ ավելի ինֆորմացիա է, որը որ խանգարում է, ու ես չեմ ուզում, էլ եմ ասում, իջնել այդ մակարդակին ու վատ բան ասել։ Ես Instagram-ում հրապարակում եմ այն ինչը որ ճիշտ եմ համարում, ու դա խեղաթյուրելը շատ վատ է, մի արեք։ Ուզում եմ երկու բառով այն հազարավոր, նույնիսկ կարող եմ ասել տասնյակ հազարավոր սրտացավ մարդկանց, ովքեր որ ինձ գրում են, հարցնում են երեխայի վիճակը, ուզում եմ ասել ինչ փուլում ենք, ինչ ենք անում։ Երեխային իրեն զգում է լավ, մենք անցնում ենք բազմազան անալիզներ, որը որ Գերմանիայի հիվանդանոցներում պարտադիր է, այսինքն գրեթե բոլոր անալիզներն անցնում ենք, այն ինչը որ արդեն անցել ենք, իրենք իրենց մոտ են ստուգում, դա ընթացք է ու մենք չենք կարող ոչ մի բան փոխել, պիտի այդ անալիզները հանձնենք։ Անալիզներն իրարից օրեր տարբերությամբ են, այսինքն օրը մեկ մի բան անում ենք, օրը մեջ մի բան անում ենք, այդ սենց ասեմ, բայց արդեն հասնում ենք այն որ ֆինիշին ու պետքա մոտակա 2 օրվա ընթացքում արդեն մենք հոսպիտալիզացվենք ու ստանանք մեր առաջին կուրսը։ Շնորհակալ եմ, որ աղոթում եք իմ երեխայի առողջության համար։ Կներեք, որ անձամբ չեմ պատասխանում այդքան նամակին, ուղղակի ֆիզիկապես անհնար է պատասխանելը։ Մենք արդեն Մյունխենում ենք և ուրբաթ օրը առավոտ կանցնենք մեր բուժման սկզբին։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ, մերսի շատ։ Դերասան Գրիգոր Դանելյանն իր ֆեյսբուքյան էջում հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ իրենք Ֆելիքսին, Գոռ Հակոբյանին և նրա կնոջն ուղարկում են Մյունխեն բուժման։ Տեսանյութում երևում է, թե որքան հուզված է փոքրիկը և որքան հուզված են ծնողները։ Գրիգոր Դանելյանը նշում է, որ ուղիղ 10 ամիս հետո էլի Զվարթնոց օդանավակայանում հանդիպելու են, իսկ Ֆելիքսի մայրիկը երանի է տալիս այդ օրվան։ Ներկայացնում ենք տեսանյութը և մաղթում փոքրիկին շուտափույթ ապաքինում։ Ֆելիքսին ճանապարհում ենք Մյունխեն։ Հիշեք այս օրը շատ շուտով, ընդամենը 10 ամսից հանդիպում ենք էլի ստեղ։ Ախ, երանի այդ օրը։ Տելես Աղասը խոստացել է, որ պիտի տգլոր պարից դե։ Մենակով, մեջքը բաց շորիկով մենակով վերջում։ Մենակով։ Ասա Ֆել։ Ասա, աղասը պիտի պարի։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր հայ ազգին, որ մեր կողքին են։ Մերսի Ժորժ ջան։ Մենք ճանապարհում ենք, վсё։ Ասա պակա։ Ասա պակա կհանդիպենք 10 ամսից։ Վсё։ Ձեզ հետ է Ֆելիքս Հակոբյանը և Ռիչարդը, Ռիչարդ Հակոբյան։ Մենք այսօր կփորձենք բնագիտական փորձ։ Եթե գթալով հարվածել բաժակներին, այնուհետև ձայնը կփոխվի։ Հա։ Առաջինը։ Թող ինձ տուր, խփում եմ, ինձ տուր։ Տեսաք, որ ձայները փոխվում են, որովհետև ջրի հավասարությունը հավասար չէ։ Դերասան Գոռ Հակոբյանի կինը վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններից հետո ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել։ Սիրելի մարդիկ, ընկերներ, ծանոթներ և նույնիսկ անծանոթներ, անչափ զգացված և շնորհակալ ենք ձեր ցուցաբերած աջակցության, սիրո, ջերմության և աղոթքների համար։ Այս դժվար պահին ձեր յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր զանգ ու յուրաքանչյուր բարի մաղթանք մեզ ուժ ու հավատ է տվել։ Ձեր հոգատարությունն ու մարդկային վերաբերմունքը մեզ համար անգնահատելի են։ Թող Աստված բազմապատիկ վերադարձնի ձեզ ձեր բարությունը և ձեր կյանքը միշտ լի լինի առողջությամբ, խաղաղությամբ ու երջանկությամբ։ Մեծ սիրով և երախտագիտությամբ շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Հիշեցնենք, որ ընդամենը 36 ժամում հավաքվեց փոքրիկ Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ ողջ գումարը։ Սիրելի հետևորդներ, քանի որ արդեն տեղեկացրեցի, որ մենք գնում ենք բուժման, ես ձեզ շատ խնդրում եմ, Ֆելիքսի ինստագրամյան էջն այստեղ թողում եմ, իրան ֆոլո եղեք, ինքը շատ ոգևորվում է ու Ֆելիքսի ինստագրամի էջով արդեն մեր բուժման ընթացքին կծանոթանաք, արդեն մեր առօրյային կծանոթանաք Մյունխենում, այնպես որ ինքը շատ ոգևորվում է, խնդրում եմ իրան ֆոլո լինեք։ Դերասան Արմեն Պետրոսյանն, ով Գոռ Հակոբյանի մտերիմ ընկերն է, ինստագրամյան էջում անդրադարձել է Գոռ Հակոբյանի որդու Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ գումարի հավաքագրմանը շնորհակալություն հայտնել։ Արմեն Պետրոսյանի տեսանյութից երևում է, թե ինչպես է նա հուզվում և աչքերը լցնում այս մասին խոսելիս։ Մենք հայտարարենք, որ Գոռ Հակոբյանի տղայի, մեր տղայի Ֆելոյի բուժման համար գումարը հավաքվեց։ Հավաքվեց ի շնորհիվ ձեզ 1.5 օրվա ընթացքում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ոչ միայն այն մարդկանց, ովքեր գումար են ուղարկել, այլ նաև այն մարդկանց, ովքեր աղոթում էին Ֆելոյի համար։ Թող Աստված հեռու պահի բոլոր ընտանիքները նման բանից, նման հիվանդություններից եւ առհասարակ հիվանդություններից։ Ֆելոն արդեն շատ շուտով կսկսվի բուժվել եւ այս պահից սկսած մեզ միայն բոլորիս մնում է աղոթել։ Աղոթել նրա առողջության համար եւ առհասարակ բոլոր բալիկների առողջության համար։ Մեկ անգամ եւս շատ շնորհակալություն, որ այս դժվար պահին դուք բոլորդ մեր կողքին եք։ Վաղ ներկայացրել ենք Գրիգոր Դանելյանի անկեղծ խոսքը դրամահավաքի ավարտից հետո։ Օրը սկսենք բարի լուրով, ուղղակի խոսքեր չեմ գտնում շնորհակալություն հայտնելու։ Ընդամենը 36 ժամում բուժման համար պահանջվող ողջ գումարը հավաքվեց։ Հուզմունքից կոկորդս խեղդում է։ Էս ինչ լավ ազգ ենք մենք, էս ինչ մեծ սիրտ ունենք, կարեկից, մարդասեր, մեծահոգի։ Շնորհակալություն հատ առ հատ բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն ունեցան այս մեծ գործում, բոլոր նրանց, ովքեր օգնեցին նյութը տարածել, բոլոր նրանց, ովքեր իրենց խոսքով և խորհուրդներով եղան մեր կողքին, բոլոր այն մարդկանց, ովքեր ֆինանսական աջակցություն ցուցաբերեցին և գումարի չափն ընդհանրապես էական չէ։ Երդվում եմ, մարդիկ կային, չնչին գումար էին փոխանցում, բայց այնպիսի մարդկային կարեկցանքով, որ հոգիդ տակնուվրա էր լինում, և հենց այդպես էլ շատ կարճ ժամանակում մեզ հաջողվեց հավաքել ամբողջ գումարը։ Շուտով Ֆելոն իր բուժումը կստանա Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Մեզ մնում է միայն աղոթել՝ Աստծո օրհնությամբ և պահապան հրեշտակների ուղեկցությամբ մեր բալիկը պետք է անցնի բուժման ընթացքը։ Աստվածային գերբնական ուժ մեր ընկերներին՝ Գոռին և Հրուշին։ Վստահ ենք, դուք կկարողանաք հաղթահարել այս փորձությունը։